Պրեմիերա Վահրամ Սահակյանը ներկայացնում է նորագույն տրագիկոմեդիա ֆիլմային հատվածներով։ Հենց այսօրվա Հայը, հոկտեմբերի 5-ին 19:30-ին Մոսկվա կինոթատրոնի Կարմիր դահլիճում։ Տոմսերն առկա են միայն tomsarkh.am-ում։ Պատվիրեք գտնելով Հենց այսօրվա Հայը կամ զանգահարեք 060 276 000։ Վահրամ Սահակյան, Հենց այսօրվա Հայը, Հայաստանում միակ ներկայացումը մեր երկրի Հենց այսօրվա իրավիճակի մասին ցուցադրվում է առաջին անգամ։ Կհանդիպենք պրեմիերային։